Evgeni Kobzar. Մեկը բարձրի ցուղարկում է Դուգանային նրա պարակ եւ վտանգավոր է գոլ։ Գոլ նորամակը պատում է Ադի Պալաշինը եւ նորից Ակյունային իր խոսքն ասում է։ Փոխանցում չի կատարել։ Կոբզարը, այս տեսեք, ուղիղ Կարդոսոյի գլխին, այստեղ Բեգլարյանը սխալվեց, բաց որը կարող է քիչանց փոխարինման մտնել։ Ծրեց գնդակը Աղասարյանը, փոխանցում Դուգանային նրա պարակ Պետոն Յենե, հարմարեցնում է ծախսը գոլ։ Գոլ նորամակը երկրորդ գնդակն է ուղարկում ուրարտուի դարպասը։ Չես խփում, դու խփում ես քեզ Սամպրոպանապ երկնքում ուտամ ճակատագրի է գնանք Բաղնիկը տանուշ։ Լազարյանը չասավ, չամը լավ գտավ Տենտոն Յենեին, վերջինս փոքր շարժումով խփեց։